Աղջիկներ ջան, ողջույն, այսօր գեղեցկանալի օր է եւ ես եկել եմ Վարշավայանից, որպեսզի ներկեմ մազերս։ Արդեն 1 տարի ես մազերս ներկում եմ ՖԱՎԵԼԻՔ ընկերության էքսպերտ ներկերով եւ շատ գոհ եմ։ Հիմա միասին գնանք, թե ինչ արդյունք եք ստանալու այս հրաշք ներկից, թե ինչ գնացիք։ Հիմա կսպասենք 15-ից 20 րոպե, կլևանանք ու կտեսնենք, թե ինչ հրաշալի գույն է բռնում։